Մարտ ամսվա վերջին բնության կողմից մատուցած տհաճ անակնկալների հետևանքները մինչ այսօր շարունակում են մնալ մարզային իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Արարատի մարզում ցրտահարության հետևանքով տուժեցին մարզի գրեթե բոլոր համայնքները։ Մինչդեռ Արմաշ համայնքի բնակիչներին ցրտահարությունից կրած վնասներից զատ բաժին հասան նաև կոտրված տանիքներ։ Համայնքի բնակիչ Ազատ Մկրտչյանի տան տանիքը քամին ամբողջությամբ էր վնասել։ Անենց ուժեղ փոթորիկ էր, դաժե վախեցանք տնից դու երեխեքին, տիկնոջս, տղային, բանին, ասի ոչ մեկը դուրս չգաք։ Ինչ ուզում անի, թող տանի, լրիվ կրիչ տանի, մեզ վնաս չլի։ Համայնքին վրա հասած աղետի մասին իշխանությունները քաջատեղյակ էին։ Դեռ ամսվա սկզբին համայնք էին այցելել փոխվարչապետի պաշտոնակատար Արմեն Գևորգյանն ու Արարատի մարզպետ Արամայիս Գրիգորյանը, ովքեր ծանոթանալով խնդրին որոշում էին կայացրել օգնել և օժանդակել քամուց տուժած բնակիչներին։ Փոխհատուցման այս ծրագրի իրականացումը շատ չուշացավ։ Համայնքի 24 ընտանիքներին հատկացվեց ընդհանուր չափով 1 500 000 դրամի օգնություն։ Փոթորիկից անմիջապես հետո արձագանքվել է փրկարար ծառայությանը, ծառայության ներկայացուցիչի հետ, գյուղապետարանի աշխատակիցներով, իմ ներկայությամբ նայել ենք ու հաշվառել ենք վնասների չափը ըստ քառակուսի մետրերի, տանիքները, բնակիչների։ Ու հետագայում ներկայացված չափերը ու բնակիչների թիվը, ցուցակը մարզպետարանում քննարկվել է մարզպետարանի համապատասխան աշխատակիցների հետ, այնուհետև ներկայացրել ենք մարզպետին։ Դրամական օգնությունը համայնքի բնակիչներին անձամբ հանձնեց Արարատի մարզպետ Արամայիս Գրիգորյանը։ Տրվող գումարները բաժանվեցին ըստ կրած վնասի չափերի։ Սեդա Գալստյան, Արմեն Ավագյան, Լուրեր։